Չումով նաև սկսվել է քրեական դատավարության նորից գրքով նախատեսված վարույթ։ Բացի այդ, նաև այստեղ հարց կա ազատությունից զրկելու հետ։ Ոչ ճիշտ է դատական վարույթել, բայց ես ամեն դեպքում բացառիկությունը հաշվի առնելով փորձեցի հայտարարության մեջ որոշակի գնահատական տալ։ Հիմա դեռ հարց, ես դեռ պատասխան չեմ ստացել բոլոր դատավարությունից, որովհետև բնականաբար այդ դեռ հարցը քննարկման փուլում է գտնվում։ Այո, իհարկե, ես նշանակում եմ հետևողական եմ դինելու, որովհետև դա չի նշանակում, թե օրինակ եթե այս կամ այն անձը այդքան նաև ապտի դարձնում, ազատ է արձակում, ապա պետք է մոռանալ այդ հաղորդումները, որ կան, որոնք ըստ էության անձնագործության մասին հաղորդումները, որ քրեական օրենքի գրքով նախատեսված արել։ Այնպես որ դա օրենքով սահմանված ժամանակի մեջ է եւ քննարկման տուն է։ Քանի դեռ ես իրավասու մարմինի քննարկման չեմ ստացել, ես չեմ կարող գնահատել, ամեն ինչ կարծես եւ պատասխան ձեր գնահատական այս ամսը։ Ամսով այդպես ճիշտ չի հասել։ Հնարավոր է ամիսներ կան։ Չէ, ամիսներ ոչ, ամբողջը կախված է իրավասու մարմինի կոմից դեր նաեւ ձեռնարկված քայլերից եւ ինձ մեզ տրված պատասխանը։ Ես ուզում եմ հասկանալ, իրավասու մարմինն է մարմինի գնահատական թե ձեր գնահատականի հիմքը։ Բայց եթե ես այսինքն ինչպես է, եթե իրավասու մարմինն ասում, գիտեք ոչ մի խաղ դերևս, եթե իրավասու մարմինն ուզում եմ հասկանալ, ասում, գիտեք ոչ մի խաղ չի եղել, դուք ասել եք օքեյ, ոչ մի խաղ չի եղել։ Չէ, իհարկե, չէ, միրոք, դե ցույց տվեք պատասխանը։ Ոչ, իհարկե նման բան չկա։ Եթե մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների գործադրման իմաստը ո՞րն է, որ այդպես եթե լինի, ապա անարդյունավետ կլինի ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը, թող տվեք պատասխանը ավարտել։ Այդպես անարդյունավետ կլինի ընդհանրապես պաշտպանի գործունեությունը, պետք է պարտադիր նաև պաշտպանը ունի, ճիշտ է, իրականում այս ոլորտում օրենքով սահմանափակ են, բայց այդուհանդերձ կան հնարավորություններ եւ վճակներ օրենսդրական, օրինակ քննիրը վերհանելու, բարձրացնելու, գնահատականի հնչեցնելու, բայց քանի դեռ հարցը դեռ քննարկվում է եւ ամեն ինչ օրենքով սահմանված ժամկետներում է, ես կանխատեսում եմ գնահատականը։ Հասկանու՞մ եք, այլ հարցը գոլ ես մեր կողմից ավոր դատախազը ինչ կասի արդարադատ։ Դուք ի՞նչ եք ասում։ Հասկացա, հիմա դուքը պատասխանում եմ այդ հարցը, տեսեք։ Իրականում այս հարցի այս կոմպոնենտը հենց այնպեսին է, որ մարդու իրավունքների պաշտպանը չի կարող քննություն կատարել, եթե այդ կոմպոնենտին է վերաբերում։ Ես չեմ, պաշտպանը չունի որևէ լիազորություն այդ ոլորտում, բայց այն, որ սրա հետ կապված նաև բարձրացվել էին համակարգային խնդիրները, որ քրեակատարողական հիմնարկներում վիճակի հետ կապված եւ այլն, այ դա արդեն մեր ուսումնասիրության փուլում է, ուշադրության կենտրոնում է, եւ ավելին ձեզ ասեմ, 2015 թվականի գործնեության արդյունքներով նաև սրան որոշակի անդրադարձ է կատարվելու տարեկան զեկույցում։ Եվ հետո իհարկե նաև ինքն կողմից, ինչի մասն է խոսքը, սա արդեն ուղիղ, այսպես ասեմ, այդ խնդրի լուծման ուղղությամբ քայլեր ձեռնարկելը կամ գնահատականներ տալը նաև մարդու իրավունքների պաշտպանի իրավասության ոլորտում։